Բարի օր, Օրագիր Նյուզի սիրելի հետևորդներ։ Այսօր մարտի 26-ն է և հորոսկոպն այսպիսին է։ Խոյեր։ Այսօր ձեզ սպասվում են անսպասելի հնարավորություններ, հատկապես մասնագիտական ոլորտում։ Ձեր էներգիան բարձր մակարդակի վրա է, այնպես որ գործեք վճռական։ Ցուլեր։ Կենտրոնացեք ֆինանսների վրա, հնարավոր են շահավետ առաջարկներ կամ անսպասելի եկամուտ։ Երկվորյակներ։ Ձեր օրը կլինի սոցիալական ու հետաքրքիր, հավանական են նոր ծանոթություններ, որոնք կազդեն ձեր ապագայի նախագծերի վրա։ Խեցգետիններ։ Այսօր կարող եք ավելի զգայուն լինել, քան սովորաբար, աշխատեք խուսափել ավելորդ սթրեսից և ժամանակ հատկացրեք ինքներդ ձեզ համար։ Առյուծներ։ Ձեր խարիզման այսօր գրավում է մարդկանց, կարող եք դառնալ ընկերական շրջապատի կամ աշխատավայրի կենտրոնը, բայց զգուշացեք, մի գերագնահատեք ձեր հնարավորությունները և մի փորձեք ամեն ինչ վերահսկել։ Կույսեր։ Այսօր ձեր պլանավորված գործերը կարող են փոքր-ինչ ուշանալ, բայց մի հուսահատվեք, ամեն ինչ իր ժամանակին կլինի։ Աշխատանքում մանրուքների հանդեպ ուշադրություն դարձրեք, իսկ անձնական կյանքում եղեք ավելի հոգատար ձեր սիրելիների հանդեպ։ Կշեռքներ։ Բարենպաստ օր է ստեղծագործական աշխատանքի, արվեստի կամ մտավոր գործունեության համար։ Մտածեք ապագայի մասին, այսօր ձեր մտահղացումները կարող են հաջողության հասնել։ Կարիճներ։ Արդյունավետ օր է բարդ հարցերի լուծման համար, ձեր ինտուիցիան ուժեղ կլինի, այնպես որ լսեք ձեր ներքին ձայնին։ Աղեղնավորներ։ Արկածներով լի օր է, կարող եք հայտնվել նոր միջավայրում կամ նոր գաղափարներով տարված լինել, բայց զգույշ եղեք խոստումներ տալուց առաջ, մտածեք դրանց հետևանքների մասին։ Այծեղջյուրներ։ Աշխատանքային առումով արդյունավետ օր է, հնարավոր է նոր նախագծերի մեկնարկ։ Ֆինանսական առումով զգուշավոր եղեք, խուսափեք ավելորդ ծախսերից։ Ջրհոսներ։ Այսօր ձեր տրամադրությունը փոփոխական կլինի, բայց դա ձեզ չի խանգարի առաջ շարժվել։ Հնարավոր են նոր գաղափարներ, որոնք կբերեն փոփոխություններ ձեր կյանքում։ Ձկներ։ Օրն ավելի հուզական կլինի, քան սպասում էիք, ձեզ խորհուրդ է տրվում ավելի շատ կենտրոնանալ ինքներդ ձեզ վրա, զբաղվել սիրելի գործերով և խուսափել ավելորդ սթրեսից։ Դե ինչ, հաճելի օր ենք մաղթում, մնացեք Օրագիր Նյուզի հետ։